ոչ մի խաղաղություն էլ չի եղնելու, դա ուղղակի պատրվանք է իրանց այս իշխանությունը երկարացնելու։ Ինչ խաղաղության մասին է խոսքը։ Տարածքները հանձնելով խաղաղություն է ալնում, Արցախը հանձնելով խաղաղություն է ալնում, 5000, 10000 զոհը տալով խաղաղություն ալնում։ 2018-ին կկանգնեիք այս ամբողջը կասեիք, այդքան երեխեքն էլ չէին գնա զոհվի, այդ խաղաղությունն էլ ասենք թե կլներ խաղաղություն իբր թե։ Բայց անպայման պետք է Արցախը հանձնեիք, հա, ՀԱՊԿ-ից փորձեք դուրս գալ, ԵԱՏՄ-ից փորձեք դուրս գալ, Արարատ սարը հանեք, հետո էլ ատոմակայանը փակեք, ասեք խաղաղություն ենք բերում, Թուրքիա ու ադրբեջանցու հետ ինչ խաղաղություն։ Չի եղնելու այդ բանը։ Թող ժողովուրդը թող խելքի գա ու հասկանա, որ 2018-ից էս կողմ ուղղակի խաբում են ու խաբելու են, եթե խելքի չեկան։ Նիկոլը չի կարա, բայց խաղաղություն կլինի։ Նիկոլից չի կախված։ Նիկոլը շատ փոքր մարդ է, որ խաղաղություն բերի Հայաստանին։